Francis Scott Fitzgerald. Մեծն Gatsby-ն։ Գլուխ առաջին։ Պատանեկությանս տարիներին, երբ ես արավել Դյուրնկալ էի, հայրս ինձ մի խորհուրդ տվեց, որը մինչ օրս չեմ մոռացել։ Եթե երբևէ ուզենաս որևէ մեկին դատապարտել, հիշիր։ Այս աշխարհում ամենամարդ չէ, որ ունի քո արավելությունները։ Նամիայն այսքան նասած բայց մենք միշտ անխոս հասկանում էինք միմյանց եւ ես գիտեի որ նա շատ ավելին է մտածում քան ասածն է հետեւաբար դատողությունների մեջ զուսպ լինելը դարձել է ինձ համար սովորություն որի շնորհիվ ամենաբարձ խառնվածքի դեր մարտիկ իրենց սրտերն են բացել իմ առաջ բայց հաջох այդ սովորությունը ինձ զոհ է դարձրել աննուղելի օրենքը պճուն մարդկանց Անառողջ ուղեղը անմիջապես ворսում է զսպ լինելու այս հատկությունը եւ եթե այդ նկատում է առողջ մարդ ու մոտ կարչում է դրանից։ Եվ ահա, պատահած այնպես, որ դեռևս կոլեջում ինձ հանիրավի մեղադրում էին քաղաքական լինելու մեջ, որովհետեւ անհաղորդ եւ ինքնամփոփ ուսանողներն ինձ մասնակից էին դարձնում իրենց թակում վշտերին։ Գախնիկներից շատերին տեղեկացել եմ ակամա, հաճախ զեվացրել եմ, թե քունը ստանում եզ բաղված եմ կամ անբարյացակամ կամ էլ փորձել եմ կտակի տալ երբ որոշակյորեն զգացել եմ որ հորիզոնում խոստովանություն է գծագրվում քանզի երիտասարդների մտերմիկ խոստովանությունները կամ ամենայն դեպս դրանց արտահայտման ձևերը սովորաբար բանագողության նման մի բան են եւ որոպես օրենք ասելիքն ասում եմ ոչ լրիվ դատողությունների մեջ զուսպ լինելը անհատնում հույսի գravakan Ես ոչ մի չէ հիմա էլ փոքրինչ վախենում եմ որովևէ սխալ թույլ տալ։ Մորանալու դեպքում այն ինչ ժամանակին ասում էր հայրս ցուսամոլությամբ, եւ նույն ցուսամոլությամբ կրկնում եմ ես։ Այսինքն, որ մարդկանց իծնը անհավասար է ապաշխված հիմնական բարոյական արժեքներ զգալու կարողությունը։ Եվ ահա, իմ համբերությամբ բարձենալուց հետո պետք է ընդունեմ, որ համբերությունն էլ չափսահման ունի։ Մարդու warkagիցը կարող է տարբեր հիմքեր ունենալ, եւ կարծս ժայը եւ լբրծուն ճահճուտ, բայց գալիս է մի պահ, երբ ինձ համար այլևս ոչ մի կարեւորություն չունի, թե այն ինչի վրա է հիմնված։ Անտալաշնան երբ տուն վերադարձա արևելքից, աշխարհը համազգեստի ու բարոյական զգաստության մեջ տեսնելու ցանկություն ունեի։ Ես ամենևին չէի ուզում արտոնյալի պես շրընդալից մտք գործել մարդկային սրտի խորքը։ Բացառությունը միայն Գեծբին էր, որի անունով եւ կոչվում է այս գիրքը։ Գեծբին, որ թվում է իր մեջ էր ամփոփում այն ամենը, ինչ ես բացեի բաց, բաց արհամարում եմ։ Եթե մարդու մասին դատելու լինեն կստային բանի, թե նա ինչպես է իրեն դրսևորում, ապա այդ մարդու մեջ հիրավի վեհաշուկ մի բանկար, կյանքի բոլոր խոստումներն անցանելու մի խորին ղերզգայնություն։ Կարծես նա մասն էր այն բարդ սարքերից մեկի որոնք գրանցում են երկրաշարժերը 10000 մղոն հերաւորության վրա։ Այս կարձագանքելու այս հատկությունը բնավ չպետք է նույնացնել տպավորվելու հետ, ինչը ճොරոմ կերպով անվանում են արտիստական խառնվածք։ Դա հազվագյուտ մի շնորեր հույսի, դա ռոմանտիկ խանդավառություներ, որպիսիք երբեք չեմ տեսել ուրիշ մեկի մեջ եւ հավանաբար երբեք էլ չեմ տեսնի։ Սակայն Գեյցբին վերջում արթարացրեց իրեն։ Ոչ թե նա ինքը, այլ այն, ինչ կախված էր նրա գլխին։ Այն թնավոր փոշին, որը པարուրել էր նրա երազանքը, ինքն ցտիպել էր առժամանակ իսբար գործնել հետաքրքրությունս մարդկանց վաղանցիկ տխրությունների եւ կարճատև ուրախությունների հանդեպ։ Իմ ընտանիքը արդեն երեք սերունդ է ինչ հայտնի է ու հարուստ միջին արևմտքի այս խաղակում։ คาราเวย์ները تۆհմիպես մի բան էին եւ ըստ ընդանեկան ավանդության գիտենք որ սերելենք բաակլուի դքսերից սակայն իմջյուրիս կան հիմնադիրը պետք է համարել պապիս եղբորը որն այստեղ էր եկել 1851 թվականին իր փոխարեն վարձքան զինվորեր ուղարկել քաղաքացիական պատերազմ իսկ ինքը մետաղիա իրերի մեծածախ հարևտրի գործ սկսել որ մինչև օրս էլ ռեկավարում է հայրըս ես երբեք չեմ տեսել իմ այդ նախնուն բայց ինձ նմանեսնում են նրան վկայակոչելով հորս գրասենյակում կախված բավական մռայլ դիմանկարը ավարտել եմ նյու հեյվենի համալսարանը 1915 թվականին հորիցս ուղիղ 4-րդ դար հետո իսկիչ անձ մասնակցել եմ համաշխարային մեծ պատերազմին մի անվանում, որ սահобраз տալիս են տեվտոնյան ցեղերի աշացած գախտին ես այնպեսի մեծ բավականությունը ստացա հակահարցակումից Որ անգամ տուն դառնալուց հետո էլ հանգիստ չէի գտնում։ Միջին արևմուտքի աշխարհի տակուկ կենտրոնը լինելու փոխարեն այժմ թվում էր դիեզերկի մաշված քղանձքը։ Ինպես որ վճռեցի գնալ արևելք, վարկային գործը սովորելու։ Իմ ճանաչած բոլոր մարդիկ այդ գործն էին անում, ուրեմն մի մարդ իվս կարող էր դրանով զբաղվել։ Մորակուիրերս ու հորեղբայրներս այդ հարցն այնպեսի լրջությամբ քննարկեցին, Գարցես ինձ համար նախապատրաստական դրոցային ընտրում եւ վերջապես անվճարական դեմքերով yezrakatsrin ինչու՞ չէ։ Հայրս համաձայնեց ինձ դรามով ոգնել մի տարի եւ ահա այդ երկար ու բարակ քաշքշուկներից հետո 1922 թվականի Գառնանը եկա Արևելք ընդ միշտ հաստատվելու։ Գոնե ինձ այդպես էр թվում այն ժամանակ։ Արաչիկա գործըս Նյու Յորքում բնակարան գտնելներ։ Եղանակը տակեր Ես էլ նոր ե եկել լայն կանաչ սիզամարգերի ու քնքուշ մատղաշ ցարերի երկիրը։ Եվ երբ գրասենյակո մի երիտասարդ առաջարկեց մի ասինտուն Վարսել արվարցաններից մեկում, ուրախացա։ Նա ինքն էլ գտավ տունը։ Խաղախարտը հողմածեց մի հյուղակ, ամսական 80 դոլարով, բայց վերջին պահին ֆիրման նրան Վաշինգտոն ուղարկեց, և ես մենակ դեղավորվեցի։ Շունեի պահում, ճիշտ է։ Մի քանի օրից փախավ, բայց հոգ չէ։ Հետո մի հին դոջ գնացի եւ վարցացի Ֆինն սպասուհի, որը հավակում էր անկողինս նախաճաշեր պատրաստում եւ էլեկտրական վառարանի մոտ գործանելիս քթի տակ ֆիննական խորիմաստություններ քրտմնջում։ Սկզբում մենակություն է զգում, սակայն մի առավոտ ճամփին ինձ կանգնեցրեց ինչ-որ մարդ, որ նստ երևույթին նոր էր ժամանել։ Ինչպե՞ս կարելի է գնալ West Egg, շվարաց հարցրեց նա։ Բացատրեցի։ Եվ երբ առաջ անցայլևս մենակություն չէի զգում։ Ես արդեն դարձել էի բնիկ, ուղեկցորդ, ճանապարհ ցույց տվող։ Այդ մարդնակամը ազատագրած ինձ երկվորի գաշկանդվածությունից։ Եվ այսպես արևաշողի եւ աչքիտ առաջ փունջ-փունջ բացվող բողբոջների հետ մեկտեղ, ինչպես արագացված շարժանակարներում է լինում, ես կրկին եկա այն համոզման, որ ամրան հետ կյանքը վերսկսվում է։ Մի կողմից այնքան շատ բանկ կար կարթալու, իսկ մյուս կողմից այնքան շատ կենարար ուժ կարելեր ներծծել <th> արմ բրումնավետ օթից։ Ես տասնյակ հաթորներ գնացի բանկային ապարի գործի կապիտալ ներդրումների ապահովագրության վերաբերյալ, եւ դրանք շարված կարմիր ու ոսկեգույն կազմերով, ինչպես դրամահատարանից նոր դուրս եկած դրամներ, խոստանում էին parzel այն շողշողուն գախտնիկները որ միայն Միդասը Մորգանը եւ Մեկենասը գիտեին։ Բացի այդ, մտադրություն ունեի այլ գրքերալ կարդալու։ Կոլեջում զբաղվում էին քրականությամբ։ Մի տարի շարունակ Yale News Today-ի համար լուրջ ու խորիմաստ առաջնորդներ եմ գրել։ Հիմա էլ պատրաստվում էին նորից զբաղվել այդ գործով, վերստին դառնալով նեղ մասնագետ, այսպես ասած, line մտահորիզոնի տերմարտ։ Սա Սոսկ պարադոքս չէ։ Իվերչո Կյանքը շատ ավելի լավ էս դիտում, երբ նայում ես Միակ պատուհանից։ Պատահականությանը հաջորդել որ ես տուն վարձել հյուսիսային Ամերիկայի յուրօրինակ վայրերից մեկում։ Այն գտնվում էր մի երկարավուն աղմկա հույս կղզում, որը անկած է Նյու Յորքից դեպի արևելք, եւ ուր բնության այլ կմահաճուիկների կողքին երկու անսովոր հողակտորներ են առանձնանում։ Քահագից 20 մղոն հերու հսկայական մեծության մի զույգ միանման հրվանդաններ Ներկ լիցովածոցով բաժանված մխրճվում են արևելյան կիսագնդի ջրատարածության ամենաբնակեցված mass-ը Long Island Sound-ի մեծ խոնավանoverline Նրանք ճիշտ ծվածև չեն, այլ Կոլումբոսի ծվի նման ճայրամասում քիչ տափակ եւ նրանց արտաքին նմանությունը երևի Շարունակ Spotmunk-ի պատառուն վերը թրճող ճայերին Չնայած արարածների համար շատ ավելի ժամանակ հրաշ պետք է լիներ նրանց ակնհայտ տարբերությունը ամեն ինչում, բացի ուրվագծից ու չափերից։ Ես ապրում էի վեստ էգում։ Դե ինչպես ասեմ, երկու բնակավայրերից համեմատաբար ոչ այնքան հարմարավետում, թեև այդ ավելորտ բարային piteկավորումը ամենևին չի արտահայտում այն արտառոց եւ փոքրինչ ճարաբաստիկ հակասությունը, որի մասին ուզում եմ խոսել։ Իմտունը հրվանդանի ծայրին էր։ Saundic 50 yard հեռու գտնվող երկու ճող առանձնատների արանքում առանձնատներ, որոնց վարձը 12 կամ 15000 ամրան է ամրանը։ Աջ կողմումս մի անսովոր հյասկանչ շինություն էր, իսկ եւ իսկ նորմանդական Hotel De Ville, որի անկյունային աշտարակը վեր էր խոյանում Tharm, ցանցար բաղերի միջից։ Իսկ Marmaria մար լողավազանը գտնվում էր ավելի քան 40 ակր զբաղեցնող Margu Aygu-ի մեջ։ Դագեսբի առանձնատուններ, ավելի ճիշտ պատկանում էր այդ անունով մի մարդու, որովհետև ես չէի ճանաչում պարոն Գեծբիին։ Իմտուն աչքի փուշեր, բայց այնքան աննշան փուշ, որ ոչ ոք չեր նկատում։ Ինձ պես որ ես ունեի ծովային տեսարան, հարևանի սայգու կեսը եւ միլիոնատերերի դրկիցը լինելու հաճելի գիտակցությունը։ Այդ բոլորի համար վճարելով ամսական 80 դոլար։ Նեղլիկ զավածոցի մյուս կողմում շողշողում էին པերճաշուկ իստ էգի ճերմակ պալատները։ Ըստեյության այս ամառվա պատմությունն սկսվեց այն երեկոից, երբ ես մեքենայով գնացի այնտեղ Տեր եւ Տիկին Բիքյանանների տուն ճաշի։ Դեյզին իմ զարմուհիներ, Թոմին ցանոթեր քոլեջից։ Իսկ ապա երazմից անմիջապես հետո Չիկագոյում երկու օր անցկացրել էին նրանց տանը։ Daisy Hamsey-ն ամսին եմ արմնական բազմաթիվ առավելություններով ոշտված լինելուց բացի New Haven-ի ֆուտբոլի թիմի ամենահզոր յեզրայիններից է։ Նա իր երկրին բնորոշ կերպար է, մեկն այդ մարդկանցից, որոնք ոչ միև 21 տարեկանը միևովե ասպարեզում այնպես են առաջ գնում, որ հետագայում նրանց յուրաքանչյուր կայլը թվում է անկում։ Նրանտանիքը անսահման հարստության տեր է, եւ քոլեջում արդեն Թոմի Շրայլիությունը խոսակցության նյութեր դարձել է։ Հիմա էլ Չիկագոն թողած նա արևելքեր եկել այնպիսի մի շուքով, որից մարդու շունչը կդերվում էր։ Օրինակ, Lake Forest-ից բերել էր Պոլո խաղալու ձիուկներ։ Դժվար էր պատկերացնել, որ իմ սերնդի մարդը կարող է այդքան հարուստ լինել։ Ինչու էին նրանք եկել արևելք, չգիտեմ։ Արанց որոշակի դրտապաճառի մի տարի ապրել էին Ֆրանսիայում, ապա թափառել տեղից տեղ։ Որ հարուստները փոլո են խաղում եւ միասին վայելում կյանքը։ Դեյզին հերախոսով ինձ ասաց, որ սա իր անձ վերջին հանգրվանն է, բայց ես չհավատացի։ Դեյզի հոգուխորքը չէի տեսնում, իսկ Թոմը զգում էի, որ թափառելու է ամբողջ կյանքում կարոտագին, որոնելով անդարձ կորած ֆուտբոլի խաղի դրամատիկ մոլեկնությունը։ Եվ ահա, քամոտ, բայց տակ մի օր այծի գնացի իստեգի իմ երկու հին ծանոթներին։

Մաղցում էր պատերն իվեր։ Մատղաշ բաղեղների վերածված ասես թափառած լիներ։ Մեծ, ինչev գետին պատուհանների շարքը, որ հիմա ոսկե շողեր էր արտացոլում, եւ լայն բացված էր երեկոյի տակ կամուն ընթരാճ, ծկվում էր շենքի ողջ առջամասով։ Իսկ նախագավթում ոդքերն իրարից հեռու դրած կանգնած էր Թոմ Բյուքենենը ձիավարժի հագուստով։ Նա փոխվել էր Նյու Հեյվենի տարիների ծիվեր։ Այժմ ամրակազմ Հարդագույն մազերով 30-ամյա տղամարդ էր, խիստ ընդգծված bėրանով եւ բավական ամբարտավան շարժուձևերով։ Փայլուն գորոզ աչքերը իշխում էին նրա դեմքին եւ այնպիսի տպավորություն ստեղծում, կարծես նրան ները միշտ պատրաստ էր հարցակման։ Անկամ ձիավարжий հ Acoustik կանացի ներփագégությունը չէր թակցնում նրա մարմնի անսահման ուժը։ Թվում էր, թե քուղով միջև վերջ ձգած պսպողուն երկարաճիտ կոշիկները նեղ էին գալիս վոդկերին։ Իսկ վերնաշապկի բարակ կտորի տակից մկանների մի ամբողջ խորց էր տեղահանլինում ուսի շարժմանը զուգընթաց։ Տեղհսկական ուժի տեր մի դաշան մարմին էր։ Նա կամակոր մարդու տպավորություն էր թողնում, ինչին նպաստում էր նրա կոպիտ խրպոտ տենորը։ Նույնիսկ իր սիրած մարդկանց հետ խոսելիս նրա ձայնում ներողամիտ հայկան արհամարանքի երանգ կար, որի պատճառով նույն հայտնում շատերը տանել չեն կարողներ։ Ես իհարկե dzezanից ավելի ուշ ժեղեմ եւ ավելի հզոր, սակայն իմ կարծիքը վերջնական մի համարեք։ Կարծես ասում էր նրա հայացքը։ Բարձր կուրսերում երկուսս էլ նույն ուսանողական ընկերության անդամ էինք եւ չնայած երբեք մտերին չենք եղել, բայց այն տպավորությունն է մնացել, որ ես նրան դուր եմ եկել եւ նա իր հերթին իրեն հադուկ-հանդուգն մարտական անհանգստությամբ ցանկացել էր ինձ դուր գալ։ Մենք մի փոքր զրուցեցինք արևոտ գավթում։ Լավ տուն ունեմ, - ասաց նա, աչքերը պատտտեսնելով չորս բոլորը։ Թևից թեթևակի հպվելով շրջեց ինձ ու լայն տափակ зерկով ցույց տվեց դիմացի տեսարանը, ներառնելով դարավանդներով իտալական պարտեզը, հարյուրավոր մետրերով ձգվող մուկ, բրումնավետ վարդերը եւ ապի մակընթացությանը բախվող զբոսանավը։ Նավտատեր դեմեինից եմ գնել այս կալվածկը։ Նա ից կրկին քաղաքավարի ու կտրուկ շրջեց դեպի դուրը։ Գնանք ներս։ Մենք անցանք ընթարցակ միջանցքով եւ մտանք պայծառ վարդագույն մի տարածություն, որը հազիվ էր միացած տանը, ինչեվ գետին հասնող բարձր երկողմանի լուսամուտներով։ Լայն բացված պատուհանները ճերմակին էին տալիս դրսի <th> արմ խոտի վրա, որը թվում էր ներաճել է տան մեջ։ Սենյակում թափարող զեփյուրը խոնացած դրոշների նմանվող վարակուիրները ծածանում էր մերտ դեպի դուրս, մերտ ներս, մերտ թրցնում վեր դեպի արաշտաղը, որը թանձր շաքարայութով ծածկված հարսանեկան կարգանդակեր հիշեցնում, եւ ապա վետ-վետունս տվերով թավալվում էր գինեգույն գորգի վրա, ինչպես քամին ծովի մակերևույթին։ Սենյակի միական շարժ առ առ կան հսկայական մեծության բազմոցներ, որ Ասες խարիսխ գցած օթապարիկի վրա թարել էին երկու երիտասարդ կանայք։ Նրանց սպիտակ զգեսները թրթռում էին ու ծպծպում։ Կարծես նրանց տերերը հենց նոր մի կարճ թրիճկ կորցած լինեին տան շուրջը։ Հավանաբար ես մի պահ մնացի կանգնած ունկնդիր վարակույրների թափահարմանը եւ պատի նկարի շղշղկոցին։ Ապա չերըք թոմբյքենենը փաκέտ արխիվի պատուհանները եւ թակարդն անցած խամին հանդարտվեց սենյակում։ Վալակուիջները Գորգերն ու Կանայք դանդաղ վայրեջք կատարեցին։ Կանացից յերիտասար դ անցան ոթեր ինձը։ Նա ամբողջ մարմնով փրվել էր բազմոցի միծայրին՝ միանգամայն անշարժ, ծնոտը թեթևակի բարձրացրած։ Հասες անկննելու պատրաստ, ինչ որ առարկա հավասարակշռելis լիներ։ Եթե անգամ նշմարեց ինձ ապամիայն աչքի փոչով, սակայն ուշադրության չարժանացրեց։ Ճափազանց շփոթված Ես քիչ մնաց ներողություն մրմնջայ, որ իմ ներս գալով խանգարեցի նրան։ Մյուսը դեյզին բարձրանալու փորձարեց։ Մտահոգ արտահայտությամբ թեթևակի առաջ թեքվեց եւ իսկույն եւ այդ ծիծաղեց կարճ հմայիչ անհետեց։ Ես նույնպես ծիծաղեցի ու շարժվեցի առաջ։ Ես հæl քսդրծրել եմ երջանկությունից։ Նա կրկին ծիծաղեց, կարծես մի շատ սրամիտ բան ասած լիներ։ Եվ зерքս մի պահ սխմելով, նայած ուղիղ դեմքիս այնպիսի հայացքով, ասես աշխարում չկար մեկը, որին այդքան տෙන්չած լիներ տեսնելու։ Նագիտեր այդպես նայել։ Հետո շշուկով ավելացրեց, որ հավասարակշռող աղջկա ազգանունը Բեյքեր է։ Ասում են, Դեյզի շշունջը ծուղակ է, որպեսի խոսակցին ստիպի ավելի մոտ նստել։ Անտեղի բամբասանք որը նրա այդ խոսելածը չի զրկում հայկից։ Ինչևիցե, օրյորդ բեյքերի շրթունքները շարժվեցին։ Նա ինձ համարյա աննկատ գլխով արեց ու անմիջապես նորից իդ գցեց գլուխը։ Հավանաբար հավասարակշռող առարկան փոքրիչ տեղաշարժվել էր նրան վախ պատճառելով։ Կրկին պատրաստվեց ներողություն խնդրելու։ Բացարձակ ինքնավստայության յուրաքանչյուր դրսևորում ինձ վրա միշտ շշմեցուցիչ ազդեցություն է գործում։ Ապա 17 Զարմուհուս, որն սկսեց իր հուզիչ ձայնով հարցեր տալ։ Դա այնպեսի ձայն էր, որը շարունակ ուզում էր լսել։ Հասες յուրաքանչյուր խոսքը երաժշտական մի դերվագ լիներ, որն այլևս երբեք չէր կրկնվելու։ Նրա սիրունիկ թაღծո դեմքը պայծառ դիմագծեր ուներ, բայց առ աչքեր եւ շարժուն կրկոտ bėրան։ Բայց նրա հուզիչ ձայնի մեջ շատ բան կար։ Եվ նրանց սիրող տղամարդիկ չէին կարողանում մොරանալ երկեցիկ տիրական շշուկով ասված այն լսիրը, որը քիչ առաջվա ուրախության եւ զվարճության արձագանքներ եւ հաջորդ վարքյանի ուրախության եւ զվարճության խոստումը։